Բարև ձեզ, Հաբրբանի հյուրն է տիեզերք խումբը, Էլիզան, Լուսինեն եւ Աստղիկը։ Բարև։ Ողջույն։ Սկզբի համար կխնդրեմ մի քիչ պատմեք ձեր խմբից, ինչպես եք ընտրել խմբի անունը, ինչպես եք հանդիպել իրար։ Սկսեմ։ Ուրեմն իրար հետ ծանոթացել ենք Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում, որտեղ ես ու Աստղիկը 12-րդ դասարան ենք, իսկ Էլիզան Արդեն ավարտել եմ։ Եվ այնտեղ մենք ունեինք երաժշտական առարկա եւ բացի դրանից մենք առաջին դասայից բոլոր ազգային ծեսերը այդ ամենը նշել ենք, մենք իրար տեսանք շատ պատահական ու սկսեցինք միասին նվագել ու տենց ստեղծվեց տիեզերքը։ Անունը եկավ մի քիչ ուշ, որտեղ անունը որոշելուց մի շատ դժվար է։ Ու ինչի տիեզերք, որտեղ իմ անունը Լուսին է, Լուսին։ Իմ անունը Աստղիկը, Աստղ։ Իմ անունը Էլիզա, բայց ինձ բոլորը Արև էին ասում։ Ու տենց որոշեցինք Արև, Լուսին, Աստղ, տիեզերք։ Կպատմեք մի քիչ ձեր ստեղծագործական process-ից, ես գիտեմ որ դուք ոգեշնչվում եք տարբեր հայ բանաստեղծներով, ակնհայտ է Վան Գոգով եւ այլն։ Մեր ոճը ընդհանրապես ավելի շատ մենք երգում ենք ազգային երգերի եւ կոմիտասյան երգերի մշակումներ ու այդ ոճը ոնց որ մենք չենք ընտրել, մենք երեքս ուղղակիորեն ոգեշնչվում ենք մեր ազգային երաժշտությունից ու քանի որ ստարտակինից էլ եւ ուրիշ ներքինից էլ մենք շատ տարբեր ենք, մեզ միավորում էր ազգայինը, մենք սկսեցինք մշակել ազգային երգեր ու հետո եկավ մի էտապ Ունենք Չարենցյան խոսքերով երգեր, քանի որ երեքս էլ շատ ենք սիրում Չարենց, որոշեցինք ստեղծել երաժշտություն Չարենցի խոսքերի հիման վրա։ Իսկ վերջերս արդեն ստեղծեցինք երկու հեղինակային երգ, ամբողջությամբ եւ բառերը եւ երաժշտությունը հեղինակային։ Ինչ որ փուլեր են տարբեր։ Այս տարին հեղինակային երգերը բացկացվել։ Ես գիտեմ որ ձեր համար շատ կարևոր է նաեւ ձեր հանդիսատեսի հետ շփումը, դուք բավականին ինտերակտիվ եք համերգների ժամանակ ու նաեւ ունենում եք տարբեր տեսակի հանդիսատես, լինում եք Հայաստանից դուրս եւ այլն, կպատմեք ձեր հարաբերությունների մասին ձեր հանդիսատեսի հետ։ Իսկ սկզբանե երբ որ մենք սկսում էինք ստեղծագործել, մենք չէինք մտածում թե ով մեզ կլսի, մենք այդ անում էինք մեր համար, որտեվ առաջին հերթին էս 21-րդ դարում էս քաոսում, որ մեր բոլորիս կյանքում է, մեր համար էս տիեզերքը, մեր համար էս մի ժամը, որ մենք կամ երկու ժամը որ փորձում էինք, այդ մեր համար մի հատ ահավոր ելք էր, մի հատ հանգստություն էր, որ մեզ տալիս էր, ու հետո պարզվեց, որ մեր հանդիսատեսը կարող լինի 3 տարեկան երեխան ու կարող լինի 60 տարեկան հասուն մարդը ու կրթահամալիրում մեզ շատ աջակցում էին, միշտ մեզ բեմ էին տրամադրում եւ հենց այնտեղ ձևավորվել ենք եւ առաջի քայլերը ոնց որ եղել է կրթահամալիրում ու երբ որ մեզ այնտեղ արդեն ողջևորեցին, հենց ավելի առաջ գնացինք ու նաեւ շատ հետաքրքիր է որ Անցյալ տարին 2016 թվականը շատ հաջողակ տարի է եղել մեր համար ու մենք եղել ենք ԱՄՆ-ում եւ Լեհաստանում ու ԱՄՆ-ում երբ որ քեզ լսում են մարդիկ ովքեր քո լեզուն չեն հասկանում, քո մշակույթին կարող է ծանոթեն միայն արմենչիկով իրանք ելույթից հետո գայս էին քեզ գրկում էին ու ասում էին ինչ լավն եք դուք, ինչ լավն է ձեր երաժշտությունը ու դու հասկանում ես որ լուրջ իսկ երկրորդը Լեհաստանում մենք Միհր թատրոնի հետ էինք եւ Միհր թատրոնի հետ լավաշ ներկայացումը որը հայ-իսրայելական համագործակցություն է ու սենց զգացմունքներ են երբ որ մարդիկ գալիս են լեհերեն էին մեր հետ խոսում մենք իրենք չէինք հասկանում բայց հետո գրկում էին մեզ այդ նշանակում էր որ լավ է տենց ընդհանրապես Միհր թատրոնը երբ որ մենք սկսել ենք Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում, երբ որ մենք արդեն սկսեցինք դուրս գալ այդ տարածքից, Բանգլադեշից, դենց մեզ շատ օգնեց Միհր թատրոնը նրանով, որ այն մեծերի աշխարհում, որտեղ ամեն ինչ շատ բարդ է ու շատ ուրիշ է, ոնց որ ոչ կրթահամալիրում, իրանք մեզ ոգևորեցին ու դրա շնորհիվ մենք ինձ թվում է շատ առաջ գնացինք։ Շատ կարևոր է կապը հանդիսատեսի հետ ու այն զգացումը, որ քո հանդիսատեսը քեզ 100% լսում է ու սիրում է այն ինչ որ դու անում ես, այդ շատ կարևոր է ու մենք շատ շնորհակալ ենք մեր հանդիսատեսին։ Շնորհակալություն ձեզ, որ համաձայնվեցիք նվագել ու խոսել Հաբրբանի հետ։ Ձեզ մաղթում ենք նորանոր բարձունքներ։ Շնորհակալություն։ Կհանդիպենք բարձունքներում։